Kantor en kamerjan da haurisin dira. Իսկ մանդարինը տեսակները բա գներեք։ Այո, տարբեր տեսակի ունեք, տարբեր գներ։ Կապի էս 9000։ Կարենոկի գինը կասեք, այստեղ տեսնում եմ որ մեծ փոքր հա։ 300 դրամը ամբողջը, մեծ էր, փոքր էր, միջին էր։ Իսկ մանդարինն ի՞նչ արժե։ Տարբեր գներ ունենք, հուրես։ Կասեք գները։ 450-ից սկսում է տարբեր գները, միջև 330-300 դրամ։ Հայաստանում ավանդույթի համաձայն ամանորին ընթրաչ զգալիորեն նկատվում է գնաճ։ Առնուլ լատվական այցելել է Մալայցիայի շուկա, զրուցել տեղի առևտրականների հետ։ Ինչ արժի։ Խոշորը 400 է, այս 300-ից։ Հա, դեր փլոցը։ Ո՞նց է գու հետ գներից։ Չէ, դե մնան գազ որ որակով ուլի։ Այնքան հա, ոչինչ։ Նաց հարվա համեմատ ո՞նց է այս սեզոնին առևտուրը։ Ես չեմ կարող ասեմ, քուրս առաջ անգամ եմ գալու։ Առաջ անգամ եկել եմ սեշ։ Իսկ այս պնդուկի չարժը։ Աղբերը կիմանամ։ Պնդուկը 1000 դրամ։ Իսկ աղողնի չարժը։ 400 դրամ։ Այս տարի էժան է քանքի ո՞նց արա։ Այս տարի նորմալ է, բայց առևտուր չկա։ Նարինջ 800 դրամ, 1000 դրամ։ Տանձը 2000-1500, նայած 1500-2000։ Իսկ մանդարինը։ Մանդարինը 600։ Ասես, ասում են որ այս տարի առևտուր չկա, առաջվա երուզերը չկա, դուք ի՞նչ ասեք։ Ոչինչ, միջինի մեջ չենք դժգոհում։ Իսկ գնային տարբերությունները կա՞։ Տարբերություն այս տարի էժան ավելի։ 1000 դրամ, 800 դրամ, 1500 դրամ։ Իսկ գնելությունը ո՞նց է գնում է։ Նորմալ է, ոչինչ։ Գոհե՞ք։ Հիմա դժգոհ լինենք, ինչ պիտի փոխվի։ Նորմալ է։ Օրական որքան է կարողանում իրացնել։ Որը գիտի հիմա։ 100 կիլո, 200 կիլո, նայած։ Ասես գները նորմալ է, թե թանկ է։ Դե ընդհանուր որ հանը աշխատավարձ է անում թանկ է, բայց ինչ անի։ 300, 250, 100, 100, նայած գներ էլի տարբեր չափսերի։ Իսկ գնելությունը ո՞նց է, գոհե՞ք։ Այդքան գող չեմ, բայց բողոքելով էլ հաստատ ոչ մի բան չի փոխվել էլի դրանից։ Բողոքեցին, ոչ մի բան չի փոխվել, ինձ հա ամեն տարի մի բան լինում է էլի, մեկ լավ, մեկ վատ, ամեն ինչով տարբեր է էլի։ Հիմա այս տարի ես պատճառը ո՞րն է, որ գնելու ես։ Այս տարի չեմ կարա ասեմ, որովհետև ինչ միջ 3 օր է կանգնած եմ, բայց դե կա պատճառ էլի, առանց պատճառ չի լինում ոչ մի բան։ Երևի որ դուրս չհանեցին, ինձ թվում է դրանից է։ Եթե դուրս չանեցին ավելի քիչ գները կլնի էլի ցածր, բայց դե պարտքը ավելա ծախում, չեմ կարա ասեմ։ Ես սեփականատեր եմ, իմ գները միշտ էժան է էլի բոլորից։ 250 ենք վաճառում, սա վաճառում եմ 350, սա վաճառում եմ 400։ Արդեն այսօր հասցրել եք վաճառել։ Հա, 20 կիլո վաճառել եմ սրանից։ Անցած տարի ավելի թանկ էր, այս տարի էժան ավելի։ Մեծ գնելությունը ո՞նց։ Վերջի մի քանի օրը, սկզբում չէ, վերջի մի քանի օրը արել եմ։ Ծրցել եք ապրանք, էլի։ Ինչո՞ւ ինչ արժե։ 5000։ Ինչո՞ւ 5500։ Նուշի գինը նորից 5000։ Պնդուկը 3000։ Իսկ ծամիչը 3000։ Չրերը 2500։ Ամանորին քիչ ժամանակ է, հա, մնացել։ Մարդիկ արդեն սկսել են իրենց առևտուրը։ Ես մարդկա սկսել եմ, մարդկա չի սկսել։ Մարդկա վերջի օրին է սկսում։ Անցած տարվա համեմատ ո՞նց է, պասիվ են, ակտիվ են, երուզերը կա։ Անցած տարվա համեմատ այս տարի լավ չի։ Իսկ գները ո՞նց է։ Ո՞նց գները, բարձացել է թե էժանացել։ Նույն գներն է, կարելի ասել։ Ապրանքը էժանացել, ապրանքը տանգացել է։ 300 դրամ։ Բոլորը։ Այո։ Իսկ գնելությունը ո՞նց է, կարողանում եք իրացնել վաճառը։ Դե մի քիչ դժվար է, դժվար է վաճառելը։ Բայց դե վաճառում ենք էլի։ Այս տարի էժան է, շատ էժան է։ Որտեղից եք վերել։ Բաղրատաշենից։ Աղդին թույլ է առևտուրը։ Այսօր արդեն հասցրել եք վաճառել։ Հա։ Որական քանի կիլոգրամ է կարողանում վաճառել։ Որական մի 2 տոննա։
Մենք չենք դժգոհում, ոչ վաճառելուց, ոչ էլ բերելուց։ Ոչ էլ ժողովրդից ենք դժգոհում։ Փակ ասում։ Նոր տարվա ընթարած շարժ նկատում եք։ Չէ, հլվոս չէ։ Հլվոս չէ։ Հլվոս նոր տարվա այդ ամսի 15-ից հետո կքակ քուրիկս, այդ վաղ նոր կլինի։ Նոր տարվա շարժը ցավը տանեմ։ Ինչ կա ճիշտ էդ ենք ասում։ Լիդա Եղիազարյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր լրատվական։